Parant zes sa eidi tivi hartsazrutyun e, yes im azrutseluem Hayastani Evropakan kusakutyan nakhagay yev azgayin zhogovertavarakan Beverly antam Tigran Khazmaryani het. Parant zes, parant Khazmaryan. Mer zrutyes sksenk entanur gnahatakanits, inch gnahatakan unek Hayastani nerkhagakan dashtum stetsvats iravichaki tegi unetsokh iradashtutyunneri veraberal. Menk tesnum enk hanrahavakner tarber hraparaknerum, hanrapetutyan hraparak, azatutyan hraparak. Մատենադարանի մոտ, Բաղրամյան պողոտա, մենք տեսնում ենք այդ հանրահավաքները, լսում ենք կոչերը, կարգախոսները, լսում ենք ատելության խոսք, պիտակավորումներ, տեսնում ենք վրաններ Բաղրամյան պողոտայում, այսօր եթե չեմ սխալվում, նաև Մատենադարանի մոտ են տեղադրվելու վրաններ. Մեծ հաշվով ինչ է կատարվում, ինչի պայքար է սա հանուն Հայաստանի հանրապետության, ինքնիշխանության, սուբյեկտայինության, անվտանգության, թե հանուն իշխանության կամ իշխանության ինչ-որ մի պատարի, ինչի համար է պայքարում, ով ինչի համար է պայքարում և ինչ է ուզում ստանալ հայաստանյան ներքաղաքական դաշտի այս արևի տակ։ Դուք մի շարք հարցեր եք առաջարկել և կա գայթակություն մեկ բառով գրեթե հայհոյանքով բնորոշել, երևի դա կլիներ ամենահեշտը. Մենք պարտավոր ենք սառը դատել և դիտել իրավիճակը ինչպես ամբողջական կողքից, այդպես էլ փորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում ներսում, բազմաշերտ է իրավիճակը. Մեծ հաշվով այդպիսի իրավիճակներ բնորոշ են կամ աֆրիկյան, լատինամերիկյան երկրներին, որոնք պերմանենտ մշտապես գտնվում են կառավարվող քաոսի իրավիճակում, մի իրավիճակ, որը Հայաստանի համար փորձել է ստեղծել Ռուսաստանը. Մյուս կողմից, և դա ըստ երևույթի ավելի մոտ է իրականությանը, մենք ապրում ենք ռուսական կայսրության հերթական թուլացման, հերթական տրոհման, փլուզման մի շրջան, որտեղ տեղի է ունենում մեր տարածաշրջանում մասնավորապես ուժերի վերաբաշխում, վերաձևավորում, որի ընթացքում Հայաստանը ցավոք սրտի գտնվում է ամենաանբարենպաստ իրավիճակում, քանի որ ընտրել է սխալ ճամբար. Մենք վատնել ենք 30 տարիների և հատկապես վերջին 2.5 տարիների այն հնարավորությունները, որոնք տրվում էին մեզ պարբերաբար, մենք պատժվեցինք քաղաքական սխալների համար, մենք պատժվեցինք անթույլատրելի քաղաքակրթական, ռազմաքաղաքական ընտրություն կատարելու համար, որը արվել էր երևի ոչ թե կամավի, որովհետև եթե փորձենք գտնել այս ամեն ինչի սկիզբը, մենք կասնենք, եթե ոչ 90-ականների սկիզբ, ապա գոնե 90-ականների վերջ, 99 թվականի հոկտեմբերի 27, երբ փաստորեն բարդ իրարամերջ զարգացումները Հայաստանի ներքաղաքական կյանքում, որոնք այն ու ամենայնիվ ինքնիշխան երկրի ներքին դրամավանություն էր, ընդհատվեցին մեկ օրում մի քանի կրակոցներով, երբ փաստորեն ռուսական հատուկ ծառայությունների կազմակերպված տերորիստական գրոհը Հայաստանի խորհրդարանում ընդհատեց Հայաստանի պետականությունը և դրանից հետո մենք մտանք գաղութի, զավթված երկրի կարգավիճակ. Ես ի պատասխան կարող եմ ռետորական հարց տալ երևի հանդիսատեսները և դուք երբևէ կերել են խեցգետիններ եփած, խեցգետիններ եփելու երկու ձև կա, մի դեպքում կենդանի խեցգետինների վրա երման ջուր են թափում և նրանք սատկում են, մյուս դեպքում նրանց կենդանի կցում են կացայի մեջ և եփում են դանդաղ, և իրենք չեն էլ նկատում ինչպես են իրենք եփվում։ Եփում ենք դանդաղ։ Մենք շատ երկար ենք եփվում դանդաղ և միայն վերջի ամիսներին, հատկապես 44-օրյա ողբերգական պատերազմի ընթացքում, այդ եփման գործընթացը ակնհայտ դարձավ բոլորին։ Մենք տարիներ շարունակ պնդում ենք, որ մեզ եփում են, մեզ գաղութացրել են, մեզ զավթում են և դա կբերի ողբերգական արդյունքի,
մեզ չեն լսում, հեգնում էին, լրեցնում էին, բանտարկում էին, դատապարտում էին, ցավոք սրտի, մենք իրավացի ենք և հիմա միասին բոլորս փորձում ենք ելքեր գտնել այս իրավիճակից։ Մինչև ելքերին անդրադառնալը, գիտեք, դուք անընդհատ մատնանշում եք մեր սխալ ընտրությունը, ռազմավարական տաշնակցի, գործընկերոջ սխալ ընտրությունը և սրա հետ եք կապում մեր բոլոր ողբերգությունները։ Այս դիսկուրսը մեր հայաստանյան իրականության մեջ միշտ եղել է, տարբեր ուղղությամբ ուժգնացել է կամ թուլացել է, բայց միշտ գոյություն է ունեցել, բայց համաձայն չեք այն տեսակետի, այն պնդման հետ, որ առնվազն հանրային ընկալման մակարդակում ավելի շատ մեր հանրությունը ուղղված է դեպի Ռուսաստանը և դրա համար նաև հիմնավորում եղավ այս ձեր վկայակոչած 44-օրյա պատերազմը, երբ որ Արևմուտքը, Միացյալ Նահանգները ընդամենը կամ մտահոգիչ հայտարարություններ էին տարածում, ավելի ճիշտ հայտարարություններ իրենց մտահոգության մասին, կամ կոչ էին անում դիմանալ, հույս էին հայտնում, որ մենք կկռվենք և այլն և այլն, և եթե ինչ-որ բան հնարավոր եղավ փրկել, էլի ռազմավարական գործընկերոջ ջանքերով, ամեն դեպքում հանրային ընկալման մեջ այսպես է, չէ՞։ Պարոն Կիրակոսյան, ես պատիվ և դժբախտություն եմ ունեցել լինել այս պատերազմի զինվորներից մեկը, ես կամավոր մասնակցել եմ պատերազմին, այդպես որ երբ ես լսում եմ նման արտահայտություններ, բացի զուտ քաղաքագիտական վերաբերմունքից, ես նաև անձնական վիրավորանք եմ զգում, սա իհարկե ձեզ չէ վերաբերվում, դուք մատնանշեցիք հանրային ընկալումը, չեմ կարծում, որ դա իսկապես հանրային ընկալում է, հանրության մեջ կան զանգված, որը զոհ է այդ տասնամյակների ուղեղի լվացման գործընթացին, որը շարունակվում է առ այսօր։ Բայց ընդունեք, որ այդ զանգվածն ավելի մեծ է, քան այն զանգվածը, որ ձեր տեսակետներն է համարում ճիշտ, այդպես չէ։ Չգիտեմ, ես վստահ չեմ, ամեն օր մենք ստանում ենք հակառակի ապացույցները, և գիտեք, ես հիմա չեմ ուզում սոցիոլոգիական հարցումներ կատարել, բայց կան վառ ապացույցներ, կան երկու երկրներ, մի ազգի Հյուսիսային և Հարավային Կորեա, ասում են գիշերը, եթե տիեզերքից նայես, կան լուսանկարներ, շատ վառ երևում է անգամ տիեզերքից, թե ինչ է Հյուսիսային Կորեա և ինչ է Հարավային Կորեա, առաջինը դա սովետական ոճով կառուցված համակենտրոնացման ճամբար է, որտեղ մարդիկ սովից, ստից և տերրորից են զոհվում, երկրորդը դա գերտերություն է, տեխնոլոգիական հսկա, այդպես որ օրինակները կախված են տեսակետից, իսկ ինչ վերաբերվում է մեր քաղաքական ընտրությունից, ես մի օրինակ բերեմ, 2013 թվականին մեզ առաջարկվել էր Ուկրաինային, Հայաստանին, Մոլդովային կնքել եվրոինտեգրացման պայմանագիր, որը ընդհատվեց շատ կոպիտ, Պուտինը հրավիրեց Սերժ Սարգսյանին և հրամայեց նրան մի գիշերվա ընթացքում սեպտեմբերի 3-ին, այո, դուրս գալ այնտեղից և մտնել եվրասիական ՀԱՊԿ և այլն, Ուկրաինան ընդվզեց և ստացավ Եվրամայդանի պատասխանը, պատերազմ, և երկու երկրներն էլ, այսպես թե այնպես, անկախ նրանց ընտրությունից, կորուստներ ունեցան տարածքային, Ուկրաինան կորցրեց Ղրիմը և Դամբասը ժամանակավոր, Հայաստանը կորցրեց Արցախի 2/3-ը, եթե ոչ 3/4-ը, տեսնում ենք, որ պաստորեն ասել, թե մենք չենք ենթարկվում Ռուսաստանին, սխալ է, միևնույն է, արդյունքը նույն էր, սակայն, այսօր առավոտյան մենք լսում ենք, որ Միացյալ Նահանգները 125 միլիոն դոլարի զենք ու զինամթերք են նվիրում Ուկրաինային, պաշտպանվելու համար Ռուսաստանից, և ևս 150 միլիոն առաջիկա շապատներին է հասնելու։ Նույն ժամերին մենք լսում ենք, որ Ռուսաստանից ժամանել է մի պատվիրակություն, որը Վաղարշակ Հարությունյան անունով նախարարի հետ, պաշտպանության նախարարից զբաղվում է Հայաստանի բանակի օպտիմալացմամբ, այսինքն կրճատմամբ, կրտմամբ, 5 բանակային կորպուսները պետք է կրճատվեն մինչև 3, այսպիսին են լուրերը, բացի դա մենք լսում ենք, որ Պուտինը Լուկաշենկոյի հետ շտապում է կնքել
միութենական դեթ խոսակցությունները անդադ կան, բայց այդպես էլ իրականություն չեն դարձնում։ Չեն դառնում, սակայն մենք այդ ընթացքում կորցնում էինք հսկայական հնարավորություններ եւ տարածքներ, եւ այդ ամենը արվում է, որպեսզի Պուտինը կատարեր իր երազանքը, հավաքեր խորհրդային միությունը նորից։ Այսպես որ հիմա մենք գտնվում ենք, ես կօգտագործեմ մեր սերնդին հասկանալի մի համեմատություն, ԳԿՉՊ 1991 թվականի խորհրդային միության վերջին ամիսներին, պուչ, այսինքն հեղաշրջման օրերին, մենք բոլորս հիշում ենք, ինչ արագ ավարտվեց այդ հեղաշրջումը, ինչով ավարտվեց, ռուսական, սովետական կայսրության փլուզմամբ։ Ես կարծում եմ, որ միգուցե դա կտևի մի փոքր ավելի երկար, քան 3 օր, սակայն վաղճանը լինելու է նույնը։ Հայաստանի հետ էլ զուգահեռում, հա՞։ Ռուսաստանի հետ, որովհետև Հայաստանի… Չէ, Ռուսաստանի հետ պուչը զուգահեռում եք այսօրվա Հայաստանի հետ։ Ես ոչ, հենց Ռուսաստանին եմ վերագրում այս ամենը, բայց բանն այն է, որ Ռուսաստանի զարգացումները ուղիղ արտացոլվում են Հայաստանի վրա, որովհետև հրապարակներում կանգնած և վրաններում նստած քյաբաբ ուտող և երկող մարդիկ ոչ միայն ուղղորդվում են, այլ նաև ֆինանսավորվում են Ռուսաստանից, և դա չի էլ թաքցվում։ Նրանց մեքենաներում ռուսական դրոշներ են, նրանց կարգախոսները «մտնենք Ռուսաստանի կազմ», այսինքն այս ամենը ոչ թե մեր վերլուծությունն է, այս ամենը ուղղակի տեղեկություններ են։ Ես իմ առաջի հարցի ժամանակ հարցրեցի, թե մեծ հաշվով ինչի համար է այս պայքարը, իշխանության համար, իշխանության պատարի համար, Հայաստանի անկախության ու սուվերենության սուբյեկտենության համար, երևի մոռացա նշել, այս պայքարը նաև ինչ-որտեղ Հայաստանի արտաքին քաղաքական խմբագրումների համար է։ Իսկ ես մոռացա ձեր առաջի պատասխանին անդրադառնալ այն մասի, ձեր հարցի, երբ դուք ասացիք, որ Արևմուտքը կոչերով էր սահմանապակում, մենք գիտենք, որ կոչերից բացի կային և քաղաքական, և ռազմական օգնության առաջարկություններ, օր-օր մենք դա գիտենք։ Ֆրանսիան հոկտեմբերի 3-ին և հոկտեմբերի 11-ին առաջարկում էր հակաօդային պաշտպանության զենք, 8-ին առաջարկում էր զինադադար, որը մերժվեց և հաջորդ օրը կնքվեց Մոսկվայի պայմաններով զինադադար, որը տևեց 5 րոպե ընդամենը հոկտեմբերի 10-ից։ Միացյալ Նահանգները անուղղակիորեն, սակայն ակնհայտորեն, և դա պաստագրված է, կա դրա տեսագրությունը, անվտանգության քարտուղար Օբրայանի միջոցով առաջարկում էր Արցախի ճանաչում և սկանդինավյան խաղապահների տեղադրում սահմանի վրա, ընդ որում ռազմաճակատային արդեն գծի վրա, այս ամենը մերժվեց, ինչու, որովհետև կան ուրիշ օրինակներ, կան անգամ օրինակները, մենք շուտով կլսենք Իրանի առաջարկների մասին, հիմա մենք այդ մասին չենք խոսում, բայց կարևորը այն է, որ Արևմուտքից, և ոչ միայն Արևմուտքից, օգնության բոլոր առաջարկները Հայաստանի Հանրապետության այսպես կոչված իշխանությունը մերժում էր, որովհետև, ինչպես և նախորդ իշխանությունները, գտնվում էր Ռուսաստանի կատարյալ վերահսկողության տակ։ Ուստի, այո, հիմա գնում է պայքարը մի կողմից այդ խորտակվող Տիտանիկին շղթաներով կապել մեր փոքրիկ տապանը և խորտակվել Ռուսաստանի հետ, մյուս կողմից կան ազգային ժողովրդավարական ուժեր, ինչպես էլ իրենք անվանվում են, ինչպես էլ իրենք միավորում են կամ դեռ քննարկում են այդ միավորումը, որոնք ձգտում են պահպանել ազգի միասնությունը, գոնը ինքնիշխանությունը պետական, և չեն, երբեք չեն հաշտվի ոչ Արցախի կորուստի, ոչ Հայաստանի սուբյեկտության կորուստի հետ։ Ելքային գաղափարն է, որի մասին խոսում կամ որոշում են ընդունել ազգային ժողովրդավարական պևերում, նկատում եմ ՆԱՏՕ-ի ոչ անդամ, հա, ինչպես էր կոչվում ՆԱՏՕ-ի… Ես կասեմ, դա արդեն պատրաստական քաղաքագիտության մեջ ընդունված տերմին է, կոչվում է MNNA, Member, կներեք, Major Non-NATO Ally, այսինքն ՆԱՏՕ-ի ոչ անդամ երկիրը համարվում է հիմնական դաշնակից։ Այդ կարգավիճակին ուրեմն արժանացել է այնպիսի երկրներ, ինչպիսին է Ճապոնիան, Հարավային Կորեան, Ավստրալիան, Տայվան… Ոչ անդամ, բայց դաշնակից, հա, այդ ձևաչափը մի 3-4 ամիս անց կիրառվել է Ուկրաինայի համար, քանի որ ՆԱՏՕ-ում շատ խորը պրոցեսներ են գնում, և այդ պրոցեսներից մեկը, գործընթացներից մեկը Թուրքիայի հեռացումն է, մեկուսացումը և դուրս հանումը ՆԱՏՕ-ից,
այնտեղ անպայման պետք է լինի մոտավորապես այս չափերի բանակ ունեցող երկիր եւ մեր մեջ ասած մենք դրա եթե նույնիսկ ճիշտ ճանապարհը եթե նույնիսկ մենք դրա ժամանակ արդեն չենք կորցրել արդեն անդառնալիության կետը չենք անցել այն իմաստով որ Ռուսաստանի ազդեցությունը հատկապես այս պատերազմից հետո գիտեք ինչքան մեծ է, խոսեցիք Ռուսաստանից այստեղ եկած եւ հայկական բանակի օպտիմալացման հարցերով զբաղվող պատվիրակության մասին։ Մեր այսօրվա անվտանգությունը մեծամասամբ պարզ խոսենք Ռուսաստանի ձեռքերում է գտնվում։ Որոնք ասում ենք նույն սերնդի մարդիկ ենք ես եւ դուք եւ մենք չենք կարող մոռանալ, որ 1991 թվականին Սովետական միությունը փլուզվեց եւ սովետական բանակն այստեղից հեռացավ առանց մեր մեծ ջանքերի եւ ճիքերի։ Իրենք հեռացան, որովհետեւ փլուզվեց նրանց կայսրությունը։ Մեր պապերը կհիշեն, որ նույնը եղավ 1918 թվականին։ Մենք չէինք վռնդում այստեղից ցարական բանակը։ Բանակը փախավ ինքնըստիքյան։ Նույնը լինելու եւ երրորդ անգամ ոչ մի հիմք չկա մտածելու որ կայսրությունը կփլուզվի ինչ որ այլ ձևի նույն ձևի ինչպես երկու անգամ արդեն փլուզվել եւ պետք է կույր լինել եւ հավի հիշողություն ունենալ որ մոռանալ ինչպես է դա եղել արդեն մեր կյանքի օրոք մենք հիշում ենք դա դա ամիսների հարց է այլևս որովհետեւ վերջին ժամերի պատժամիջոցները Միացյալ Նահանգներում եւ Եվրոմիության կողմից ընդունված Ռուսաստանի դեմ պաստորեն այդ երկրի ղեկավարությունը դնում են օրենքից դուրս, որովհետև անձնական պատժամիջոցներ են հայտարարվել գլխավոր դատախազի ՖՍԲ-ի, այսինքն ԿԳԲ-ի պետի, պաշտպանության նախարարի, նախկամ նախագահի աշխատակազմի ղեկավարի դեմ, բացի դա տնտեսական շատ խիստ պատժամիջոցներ են ռազմական եւ տնտեսական ճանապարհ։ Հա, արդեն ակնհայտ է, որ Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը նոր պատժամիջոցներ են սահմանում Ռուսաստանի նկատմամբ։ Բայց դուք հարցրեց ուշացած է թե չէ։ Բանը այն չէ, ուշացած է թե չէ։ Ուշ է, բայց ուշացած չէ, որովհետեւ մեզ դեռևս ոչ պաշտոնակպես, բայց ակնարկում են, որ մենք կարող ենք հրավիրել այստեղ Ֆրանսիայի կամ Միացյալ Նահանգների կամ սկանդինավյան խաղաղապահներ, որոնց դրոշը միայն ՆԱՏՕ-ի դրոշը հիմա բավական է մեր սահմանների եւ Արցախի սահմանի վրա, որպեսզի մենք ժամանակ շահենք մեր երկիրը կարգ ու կանոնի բերելու վերականգնելու բանակի մարտունականությունը եւ իրականացնել անհրաժեշտ քաղաքական փոփոխություններ։ Մենք հիմա ազգային ժողովրդավարական բևեռ ընդունել ռազմավարական որոշում դիտել այսպիսի կարգավիճակ Հայաստանի համար որպես արտաքին քաղաքակրթության նպատակ եւ մենք պատրաստվում ենք դիմել արևմուտքին այդ խնդրանքով եթե ոչ իշխանության ապա քաղաքացիական հասարակության կողմից Մարտի 16-ը որին պատրաստվում եք ինչի մասին է լինելու Մարտի 16-ը ճակատագրական օր է լրանում է ռուս-թուրքական պակտի Լենին-Քեմալ հակահայկական հանցավոր պակտի 100-ամյակը այն ապուրինի է բազմաթիվ պատճառներով եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ը կոչված էր եւ ամբողջ պատերազմը կոչված էր այդ քաղաքական ճարտարապետությունը մեր տարածաշրջանում ամրապնդելու եւ հավերժացնելու որքան էլ ապուրինի է դա մենք տեսել ենք որ 100 տարի այն դիմացավ նաեւ մեր մասնակցությամբ պատճառով մենք դուրս ենք գալու այդ պակտի դրամաբանությունից մենք պահանջելու ենք որ Ռուսաստանը այն դատապարտի ինչպես 1939 թվականի Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը իր գոյության վերջին ամիսներին դատապարտեց Խորհրդային Միությունը եւ այսպես Բալթյան 3 երկրները Լիտվան, Լատվիան եւ Էստոնիան ստացան իրենց անկախությունը մենք հասնելու ենք դրան մենք հասնելու ենք նրան որ Հայաստանը կրկին հռչակի իրեն առաջին հանրապետության իրավաճորդ։ Իսկ դա բացարձակապես փոխում է քաղաքական դրամաբանությունը, որովհետև մենք այլևս չենք խոսելու Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին։ Մենք խոսելու ենք ազգերի լիգայի կողմից 50 երկրների կողմից ճանաչված եւ Ուդրո Ուիլսոնի պետական կնիքով կնքված Հայաստանի առաջին հանրապետության տարածքային ամբողջականության մասին։ Դա թղթի վրա իսկ իրականում Մենք պետք է հիշենք, որ իրականությունը սկսվում է թղթերից։ Այսօրվա իրականությունը նոյեմբերի 9-ի թղթի արդյունք է։ Մենք սկսենք հենց սկզբից։ Մենք փոխելու ենք թղթարարչակ այդ կետը Հայաստանի անկախության հռչակագրում, որը հանցավոր սխալմամբ
Հայաստանը հռչակեց խորհրդային միության իրավաճուրտ, մինչդեռ Ադրբեջանն անգամ, Վրաստանը, Ուկրաինան, Բալթյան երկրները իրենց հռչակեցին իրենց առաջի հանրապետությունների իրավաճուրտ. Այդ սխալ թուղթը բերեց Արցախյան պատերազմի ողբերգությանը, որովհետև մեզ անընդհատ հիշեցնում են, որ մենք ինքներս ենք հրաժարվել Արցախի Հայաստանի մաս կազմելուց, ինչպես նաև Նախճևանի, սա չի նշանակում, որ մենք պատերազմ ենք պատրաստում, սա նշանակում է, որ մենք իրավական միջազգային իրավունքի դաշտ ենք վերադարձնում մեր երկիրը։ Հիմա եթե մենք դիտարկեցինք ռեգիոնալ և գլոբալ այս զարգացումները և մինչ այդ էլ խոսում էինք հայաստանյան ներքաղաքական զարգացումների մասին, մեր ներքաղաքական հանրային և հատկապես քաղաքական դիսկուրսը ինչքանով է համահունչ ռեգիոնալ զարգացումներին, որի մի մասն ենք մենք։ Սա իհարկե մղձավանջ է, պահել ազգին այնպիսի թյուրիմացության, այնպիսի մթության մեջ, որ ժողովուրդը ցավից գալարվող, մոլորված վիճակում մնա և չհասկանա ինչ է կատարվում, սա իհարկե յուրահատուկ մի սրիկայություն է, դրան հետո կանդրադառնանք, ամենակարևորն է հիմա հասկացնել ինչ է կատարվում և փարատել ամենամեծ վախը, մարդիկ անվտանգության խնդիր են զգում, շատ սուր, և փնտրում են փրկությունը ինչպես ստոկհոլմյան սինդրոմի հայտնի զոհը, ցանկացած պատանդը, ոչ ցանկացած, բայց որոշ պատանդները հենց նրանց բռնաբարողի, հենց նրանց ազատությունից զրկողի մեջ են տեսնում փրկությունը. Սա ուղղակի հոգեբանական խնդիր է, մենք դա հասկանում ենք և փորձում ենք հենց այդ պատճառով ենք ասում, որ կան նաև անվտանգության այլ լուծումներ, նրանք պետք է լինեն, որովհետև մենք իրավունք չունենք, ինչպես ասում են, բոլոր ձվերը դնել նույն զամբյուղը, որն արդեն ջարդված է, այն զամբյուղը չկա, մենք չենք հասկանում, ավելի ճիշտ այսպես ասեմ, միթե մարդիկ, ովքեր հենց հիմա հազարավոր մարդկանց շարունակում են մոլորության մեջ պահել և կանչում են իրենց դեպի Ռուսաստան, միթե նրանք չեն հասկանում ինչ է կատարվում, ես պատերազմի ժամանակ տեսել էի, թե ինչպես որոշ բարձրաստիճան արցախյան զինվորականները գալիս են մեր կամավորական ճոկատների, մեր ճոկատի, Լեոնիդ Ազգանդյանի անվան ճոկատի տարած մեր ճամբար և համոզում են, որ դե շոր չեք հասկանում, ամնիչ խոսացված է, նորմալ կլինի, ռուսները կմտնեն, հարցը կլուծեն, ու մենք նրանք ասում ենք, դուք գիժ եք, դուք հիմար եք, դուք չեք հասկանում, որ ձեզ խապեցին, օգտագործում են ու Աբխազիա այդպես զոհաբերելու են, իրենք ծիծաղում են մեզ վրա, հետո մեկը այստեղ ինձ հանդիպեց և գրկեց ու սկսեց լացել, որտև նա կորցրեց իր հարազատ գյուղը, իր ամբողջ ունեցվածքը, հիմա նույնը կրկնվում է, ուղղակի ավելում, Աբխազացումը հիմա տեղափոխվեց Արցախից Հայաստանի վրա, Հայաստանն են Աբխազացնում այս մարդկանց օգնության, իշխանության և իրենց ընդդիմություն ներկայացնող նախկին իշխանության, մեկը մերոնցից ասեց, ոտանավորի պես ասեց, ոչ նախկին և ներկա ոչ դևերին, նախկին, ոչ ներկա ազգային ապագա, ավելին ասեց, ոչ նախկին ու ներկա դևերին հավատացեք ազգային ժողովրդավարական դևերին, ես չեմ ուզում դեմոնիզացնել ոչ ոքի, բայց այն ինչ կատարվում է, սա ուղղակի խելագարության աստիճանի անպատասխանատվություն է, և մենք պետք է դա ընդհատենք։ Հետագա զարգացումների և երկերի մասին ձեր պատկերացումներով։ Ես որպես կինոռեժիսոր ասել եմ երեք և կրկնեմ, ես այս կինոն տեսել եմ և դուք էլ եք տեսել այս կինոն, մենք տեսել ենք խորհրդային միության փլուզման մասին ծանր, հետաքրքիր, բայց դառը ֆիլմ, շատ ծանր էր, հիմա էլ ավելի ծանր է փաստորեն դրա շարունակությունը, որտեվ սա դեժավյու է, կրկնատեսիլ, մենք ինքներս գցեցինք մեզ այդ կրկնատեսիլի մեջ, այսինքն մեզ բռնեցին, տարան այնտեղ, բայց մեզանում նորից գտնվեցին մարդիկ, ովքեր պատրաստ էին սպասարկել սա և կրկին բերեցին մեզ նույն անդունդը, էլ ավելի ծանր արդյունքներով, հետևանքներով, հիմա լինելու է հետևյալը, առաջիկա ամիսներին Պուտինյան վարչակազմը փլուզվելու է, ներսից, դրսից, դա կերևա, փլուզվել են այլ մարդիկ, ովքեր հիշում եք, ես ձեզ ասեցի ԳԿՉՊ-ի մասին, դուք շատ լավ կհիշեք, որ Հայաստանը այդ ժամանակ կատարեց շատ ճիշտ և պատասխանատու քայլ, հակադրվեց ԳԿՉՊ-ին, որը կարծես արդեն իշխանություն էր, և աջակցեց Ելցինին, Ադրբեջանը արեց հակառակը, Մուտալիբովը ցուցադրաբար աջակցեց ԳԿՉՊ-ին, անցան երկու օր, երկու օր անց Ելցինը հաղթեց,
Հայաստանը հայտնվում է բացարձակապես շահեկան դրության մեջ, Ադրբեջանը մենք հիշում ենք ինչ եղավ Ադրբեջանի 91 թվականից հետո։ Հիմա մենք այս առումով ենք նույնպես կրկնատեսիլքի մեջ, մեր իշխանությունները ուղղակի Ադրբեջանի պես աջակցում են պուչիստներին, ԳԿՉՊ-ին, ԿԳԲ-ին, ռուսական, մինչդեռ մենք պետք է աջակցենք ռուս ժողովրդի պայքարին և արևմուտքի պայքարին այդ ֆաշիստական վարչակազմի դեմ։ Ըստ երևույթի դա լինելու է Նավալնի կամ պայմանական Նավալնի։ Դա անխուսափելի է, պատահական չէ, որ նա այդքան նման է երիտասարդ Ելցինին։ Կարծում եմ այս ամենը արդեն աշխարհված է։ Մենք ուղղակի պետք է դրան պատրաստվենք, որպեսզի փրկենք մեր տապանը, խորտակվող տիտանիկից որքան հեռու պետք է մնալ, որովհետև կան ֆիզիկայի օրենքներ, որոնք նույն են և քաղաքականության մեջ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Սա EDTV-ի արձազրույցն էր, ես զրուցում էի Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ, ազգային ժողովրդավարական վեվերի անդամ Տիգրան Խզմալյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։